Ազգային ժողովի պատգամավոր Լուսավորայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը ցուցակի երկրորդ համարը անցանում իրավաբանության իրավաբանական գիտությունների տեխնատու Արտյոմ Գևամյանը ցուցակի երրորդ համարը Լուսավորայաստան խմբակցության պատգամավոր Անի Սամսոնյանն է Գևորգ Գորգիսյանը Լուսավորայաստան խմբակցության պատգամավոր չորրորդ համարն է Հինգերորդ համարը զբաղեցնում է ձեր բնակ ծառան Երևանի ավականու անդամ Դավիթ Խաչատրյանը։ Վեցերորդ համարը հանդիսանում Վանաձորի ավականու անդամ Կարինե Ռուկասյանը։ Յոթերորդ հորիզոնականում է Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Շիրակից ընտրված Սարիկ Մինասյանը։ Ութերորդ համարը հանդիսանում մասնագիտությամբ Իրավաբան, Կանադայում նախկին դեսպան Լևոն Մարտիրոսյանը ցուցակի 9-րդ համարն է Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Սրբույի Գրիգորյանը եւ 10-րդ համարը Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Ստեփան Ստեփանյանը։ Մենք այս ընտրություններին հասկանում ենք, ինչպիսի բարձություններ կան, մենք այս ընտրություններին գնում ենք ճիշտ ճակատով, մենք հասկանում ենք, որ պայքարի մեջ ենք մտել այն ուժերի հետ, որոնք տիրապետում են մեծ խողերի, որոնք տիրապետում են վարչական ռեսուրսին, բայց մենք ինչպես ապացուցել ենք նախկինում, որ կարողանում ենք 1-ին 10 առանց այդ ֆինանսական ռեսուրսների արժեք ձայն գեներացնել, եւ որ ամենակարևորն է, այս ցուցակը ունի մարզային հավասար բաշխվածություն, եւ ես համոզվում եմ այդ, որ մարզերից ներկայացված եւ ոչ միայն մարզերից Երևանից նաեւ ներկայացված պատգամավորները իրենց մարզերում, իրենց ընտրատարածքներում նախիրավաբանությամբ կարողանալու են ավելի շատ ձայն հավաքել, քան այն մարդիկ, ովքեր ներգրավված են մյուս ցուցակներում մարզային տրամաբանության մեջ։ Ինչ վերաբերում է համամասնական ցուցակին, Լուսավոր Հայաստանը մասնակցում է կայլ ընտրանք քվյարկի կարգախոսով եւ ասում է, որ եթե մարդիկ մերժել են նախկին եւ ներկա արատավոր համակարգերը, ապա կայլ ընտրանք եւ դա Լուսավոր Հայաստան։ Կոալիցիայի հնարավորություն որ ուժեր, այդտեղ տեսնում որոնք են որ բացառում եք, եթե կան այդպիսի եւ ինքն նաեւ անդրադառնալ հենց իշխող ուժի հետ հնարավոր կոալիցիա։ Լուսավոր Հայաստանը առաջիններից է, ով ընտրական այս պրոցեսին ընդառաջ հայտարարեց Լուսավոր Հայաստանը բացառում է Նիկոլ Փաշինյանի վարչապետությամբ կոալիցիան, Լուսավոր Հայաստանը բացառում է Ռոբերտ Քոչարյանի գլխավորությամբ կոալիցիան։ Պանխաճակյան քաղաքացիական բանակի մամուլի խոսնակն ասաց, ինքը բացառում է, որ որևէ քաղաքական ուժ այնպեսի ցուցակ կարողանա ներկայացնել, որ գործարար չլինի։ Ձեր ցուցակում երեք բանակյան ասաց, չկա բացառում, դա համար հասկանալի է, ինչու այդքան կարևոր գործարարների դերը ցուցակում։ Ուրեմն կան գործարարներ, ովքեր իրենց աշխատանքով, իրենց քրտինքով օրենքի դաշտում դարձել են գործարարներ, հաջողված մարդիկ, մեր ցուցակում կան։ Մեր ցուցակում չկան օլիգարխներ, մեր ցուցակում չկան մարդիկ, ովքեր պետական ռեսուրսների հաշվին 90-ականներին, 2000-ականներին կամ այլ թվականներին այդ ռեսուրսների հաշվին հարստացել են եւ օրենքի առումով հնարավոր է։ Լուսավոր Հայաստանի ցուցակում չկան մարդիկ, ովքեր օրենքի հետ կապված որևէ գործարաններ կան, հասկացա։ Անկան ձեռնարկատերեր, կան մարդիկ, ովքեր իրենց մասնագիտական ոլորտներում հաջողել են եւ հաջողել են նաեւ իրենց ընտրատարածքներում լրացուցիչ ձայներ ներգրավելու եւ ընտրողների ձայնին արժանանալու առումով։ Բավականին ճշտ դուք նշեցիք, որ Նիկոլ Փաշինյանի վարչապետությամբ եւ Քոչարյանի վարչապետությամբ, եթե այդ տեխնատու ներկայացվի այս ուժերի հետ համագործակցություն կոալիցիայի տեսքով հնարավոր է, թե հասարակ այս երկու ուժի հետ բացառում եք կոալիցիան։ Մենք բազմաթիվ տարբերակներ են քննարկել եւ ես վստահ պնդում եմ, որ այս ընտրությունները իրենց կանխատեսելիությամբ տարբերվում են նախկիններից։ Եթե նախորդ ընտրություններում էйֆորիայի ֆոնին հաղթել էր Փաշինյանը, դրանից առաջ մյուս ընտրություններում վարչական, ընտրակաշարքային ռեսուրսներով հաղթել էին նախկին իշխանությունները, այս ընտրությունների արդյունքները անկանխատեսելի են,
կար օթում արկախված մեկ հարց, արդյոք մենք կոալիցիա կկազմենք այս իշխանության հետ, Փաշինյանի գլխավորությամբ, եւ մենք սա հստակ մերժել ենք, քանի որ չենք պատկերացնում համագործակցություն այն մարդու հետ, ով ձախողել է պետության կառավարումը, ով չի կարող այլևս լուծել այն խնդիրները, որոնք ծառացած են Հայաստանի առջև։ Տասնյակում չկար Գևոր Գորգիսյանը խմբակցության քարտուղարի ցուցակում կա։ Գևոր Գորգիսյանը չի ապրում։